Երբ որ Փաշինյանին հարց են տալիս, որ սահմանազատում, սահմանագծումից հետո Ադրբեջանը դուրս կգա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, որտեվ նույն Արարատն էր, չէ, ասել Միրզոյան, 400 կիլոմետր նրանք Հայաստանի սուվերեն տարածքում են, Ջերմուկը նկատի ունենալով, Սև լիճը նկատի ունենալով, Նիկոլը հույս է հայտնում, որ հա, դուրս կգան, բայց նաև սենց մի հատ կուտ է տալիս, բայց այդ հարցը չի պիտի դառնա խաղաղության քայքայման պատճառ, այսինքն եթե նույնիսկ սահմանազատման, սահմանագծման արդյունքում Ադրբեջանը հրաժարվի մեր տարածքը ազատել, որտեվ առնվազն Ջերմուկի մասով Ալիևը հայտարարել է, որ մեր զինվորները այնտեղ են, որտեղ պետք է լինեն, եւ նույնը վստահաբար նաև Սև լճի մասով, ինչ է ասում Նիկոլը, ասում է դե հա, հո մի հատ այդ, այն որ ասում էր, հո այդ մի հատ սարերի չոլերի, որտեղ տարին 12 ամիս ձուն է, Սև լճի 30%-ի համար կռիվ չենք անելու, հիմա էլ պիտի ասի դե լավ, հա, այն Ջերմուկի դիրքերի համար ինչ անենք, որ Ջերմուկի դիրքերում նստած ամրակցման աշխատանքները ավարտված են, հո այդ դիրքերի կամ այդ մի քանի 100 կիլոմետրի համար հո մենք էս մեր խաղաղությունը չենք վնասելու, հələ մի հատ գնացեք ժողովրդին հասցրեք, այդ մի դիրքերն ա ուզում, այդ 400-500 կիլոմետրն ա ուզում, թե խաղաղություն բառը, այսինքն ինքը իր ալիբիները հետագայի համար, որտեղ ինքը շատ լավ գիտի, որ Ադրբեջանի զինուժը 1 միլիմետր անգամ իր զավթված տարածքից հետ չի քաշվելու, ասելով, որ հո այդ խաղաղությունը չենք վնասելու դրա համար, ինքը հերթական անգամ իր ալիբին ա ապահովում։